Մայիսի 9-ին հայ առաքելական բոլոր եկեղեցիներում տոնական սուրբ պատարագ մատուցվեց։ Այսօր Տիրոջ հրաշափառ համբարձման տոնն է։ Այդ մասին վկայում են ինչպես ավետարանիչները, այնպես էլ Պողոս առաքյալն ու ընդհանրական մյուս թղթերը։ Մայթաճարում պատարագի հոգևորականը Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանն էր։ Համբարձման տոնը նշվում է Քրիստոսի հարության 40-րդ օրը։ Ըստ ավետարանների, հարություն առնելուց հետո Հիսուս անմիջապես երկինք չբարձրացավ։ Նա պիտի հաստատեր իր հարությունը տարբեր ձևերով։ Ուստի 40 օր մնալով երկրի վրա բազմիցս հայտնվեց իր հետևորդներին։ Հանդիպումների ժամանակ քաջալերեց, մխիթարեց և հուսադրեց նրանց։ Հորդորեց չտրտմել, չերկնչել համբերությամբ, հույսով և արիությամբ դիմակայել բոլոր փորձություններին։ Ինչպես նշում են ավետարանիչները, Տիրոջ համբարձմանը ներկա էին մոտավորապես 500 հոգի։ Բոլորն էլ տեսնելով Տիրոջ վերբարձանալը, հասկացան, որ այն մարգարությունները, որ տեղի ունեցել հին կտակարանում, հին ուխտի դարաշրջանում, պետք է իրականանան և արդեն իրականացան, և Տիրոջ համբարձումով կարծես թե ցույց տրվեց Տիրոջ քարոշչության, Տիրոջ հարության ճշմարտացիությունը։ Համբարձումից հետո Հիսուս իր ներկայությունը շարունակում է յուրաքանչյուր քրիստոնյայի կյանքում, ասում են հոգևորականները։ Հետևապես համբարձման խորհուրդը Քրիստոսին հասանելի լինելն է։ Այսօր նշվում է նաև 1441 թվականին հայրապետական աթոռը Սսից Էջմիածին տեղափոխելու տոնը։ Այդ առիթով պատարագի ավարտին կատարվեց նաև հայրապետական մաղթանք հայոց հովապետի արևշատության և Սուրբ Էջմիածնի անսասանության համար։ Մերի Հովսեփյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։